Վերջում դատական համակարգը որոշում է, որ ոչ իրավաչափ գործողությունը եւ չեն տանում կանանավորման։ Դա ո՞նք քննիքն է ձեր, թե դատական համակարգի կամ գուցե քաղաքական որոշումները կայացնում դուք։ Քաղաքական որոշումներ բացառված է, որ մենք կայացնենք։ Իրավական գործընթացների բացերը, թերությունները ես մեր հաղորդման մեջ շատ մանրամասն ներկայացրել եմ։ Եթե չզլանակ ու ցանոթանակ, թե եւ ծավալուն է մեր հաղորդման այդ հատվածին, ձեր համար պարզ կլինի մեր վերլուծությունները, թե միջդատական վարույթում ձերբակալումների եւ կալանավորումների հետ կապված մեր խնդիրները ինչով են հիմնականում պայմանավորված։ Դրանց մի զգալի մասը օրենսդրական խնդիրներով են պայմանավորված, մի որոշակի մասը պայմանավորված են հատկապես դատական մարմինների կողմից մեր համար անկանխատեսելի միջազգային պրակտիկային անհամաչափ անհամապատասխան մեկնաբանություններ տալով, եւ առիթ ենք ունեցել նաեւ դրա մասին խոսելու, երբ որ վերադասացաների հաջողվում է մեզ այսպես հիմնավորել եւ ստանալ դրական լուծումներ, շատ հաճախ դրանք իրենց ազդեցությունը քերադատավարական իմաստով արդեն կորցրած կամ նվազեցրած են լինում։ Սյունիքի դեպքերը հենց դրանց է դեր առնչում, թե քաղաքական որոշում է փորձում իշխանությունը կայացնել, ինչի համար։ Քաղաքական որոշման մասին խոսք լինել չի կարող, եւ ես ինչի եմ սա նաեւ հստակորեն ասում, որպեսզի նաև սուբյեկտիվ չթվա ս ամեն ինչը, եւ կատարված դեպքերն են եղել հրապարակային, սրա առանձնահատկությունն է դա։ Այսինքն կատարված դեպքը յուրաքանչյուր քաղաքացի ինքը կարող է դնել, նայել ու հասկանալ դրա վերաբերյալ քրեական վարույթը, քրեական հետապնդումը արդարացված է, թե արդարացված չի, զուտ ոչ մենակ իրավական արվում, մնացած գործընթացներն իրավական են։ Այո, նաև Սյունիքի դեպքերով դատարանների կողմից տրված գնահատականների ճնշող մեծամասնության հետ մենք համաձայն չենք եղել, եւ հիմա վիճարկում ենք դրանք վերադաս դատարանների։ Պարոն Դավթյան, ձեր հաշվետվությունը։ Իդեպ ասում են Սյունիքի դեպքերի ներառություն, վարչապետը դժգոհ է ձեզանից եւ հնարավոր քննարկում է ձեր հնարավոր պաշտոնակությունը։ Ինձ հայտնի չի այդպիսի բան, եթե ձեզ հայտնի է, քննարկեք ով որ քննարկում է։ Ինձ այդպիսի բաները չի հետաքրքրում։ Վարչապետը գոհ է ձեր աշխատանքից կանգնած։ Ես չեմ հարցրել իրեն։ Իսկ պարոն Դավթյան, դուք ձեր ելույթում հաշվետվության մեջ նշեցիք, որ 2020-ին 217 միլիարդ դրամի կոռուպցիայի մասով վնասներ են հաստատվել, գործեր են քննարկվել 2019-ի համեմատ ավելի շատ, քան 2019-ին։ Փաշինյանը ընդհատում է, որ կոռուպցիայի մեջ կկոտրված է եւ այլն, սրանք որ ժամանակաշրջանի գործերին են վերաբերում, հենց 2020-ի 19-ին, թե այլ ժամանակաշրջաններին։ Մենք վերջի տարիներին մեր հաղորդումներին, որ ծանոթանաք, կտեսնեք պրոգրեսիվ բազմապատիկներով վաճ ունենք նախորդ տարվա արդյունքներով պայմանավորված։ Ճնշող մեծամասնությունը շատ ավելի վաղ ժամանակահատվածի կատարված առարկներ են, դրանց բացահայտումները, այս գործերը բնականաբար իրենց քննության բարդություններ ունեն, հատկապես եթե դրանցից տևական ժամանակի անցել, բայց ես արձանագրում եմ, որ մեր ձեռքբերումները որպես ծանրագույն աշխատանքի արդյունք բավարար են, լավ են, թեև միշտ դա ավելի կատարելագործելու տեղ։